Մենք քննարկեցինք հարցերը կախված մեր Ղարաբաղի էկոնոմիկայի զարգացման եւ մի շուրջ հարցերը, որը մեր համար շատ հետաքրքիր էր, առաջին իպոտեկային վարկերի զարգացման եւ իպոտեկային պրոգրամաների զարգացման, բայց դրանց մենք քննարկեցինք իհարկե ինչով մենք կարանք օգտվենք, որպեսզի նոր գործատեղեր ստեղծենք Լեռնային Ղարաբաղում եւ զարգացնենք մեր հարաբերությունները Հայաստանի ներկայացուցիչները, որոնք աշխատում են եւ ունեն բիզնեսներ Ռուսաստանում կամ Հայաստանում եւ ինվեստիցիաները, ներդումները, որպեսզի Լեռնային Ղարաբաղում ավելանան։ Եվ իմ կարծիքով մենք քթանք մի քանի շուրջ հարցերը, որը հետաքրքիր կլինի մեզ համար, եւ մենք շարունակենք մեր ներդումները Լեռնային Ղարաբաղում։